Հնարավոր է որ մի օր տեսնենք օրինակ Վրաստանի օրինակով եւ շատ երկրների այլ օրինակով, ինչպես Վրաստանում ադրբեջանական սոկարը ներկա, այդպես էլ Հայաստանում ադրբեջանական սոկարը ներկա լինի որպես բենզալցակայանների ցանց, որպես ներկայություն եւ այլ եւ այլ։ Իմ կարծիքով մի բան է, երբ որ դու բենզին ես բերում, որը ասենք արտաքուստ կամ տենց տեսանելի չի դա ինչ ծակման բենզին է, ու կարող է ինքը նաև խառնվել այլ երկրների բենզինի հետ եւ մեքենայի մեջ լցվել։ Սոկարը մի քիչ ուրիշ բան է։ Սոկարը նշանակում է պիտի լինի իրենց լոգոն, իրենց, չգիտեմ, դրոշը եւ այլն, ինքը արդեն շատ ավելի էմոցիոնալ ֆոն է։ Չեմ կարծում, որ տեսանելի մոտ ապագայում մենք նման բան կունենանք, հաշվի առնելով հենց նույն էմոցիոնալ ֆոնը, վերաբերմունքը, պահանջարկը այդտեղ կարող է որևէ մեկը իրականում չմտնի։ Սրանից մի տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել նաև բենզինի մուտքը Հայաստան, էլի էմոցիոնալ խնդիրներով պայմանավորված։ Իմ կարծիքն եմ ասում, առաջիկայում չեմ պատկերացնում, որ Հայաստանում կարող է նման բան լինել, բայց մյուս կողմից օրինակ բացառում եք, որ նման քաղաքական որոշում կայացվի։ Քաղաքական դա քաղաքական որոշման հարց չի։ Եթե որևէ գործարար Հայաստանի Հանրապետությունում կորոշի, որ ինքը Հայաստանի Հանրապետությունում ցանկանում է բացել, հանդիսանալ սոկարի գործընկերու բացել բենզալցակայաններ, դա իր ռիսկն է։ Օրենքներն են այդ առումով որևէ բան չեն արգելելու։